Կարեն Մելքոնյանը հոկտեմբերի 2-ին կթարնար 30 տարեկան, բայց հիմա ծնունդը շնորհավորում են լուրը ու խնկարկում հանուն իր ու մյուս ընկած հայրենիների հիշատակին։ Շատ ազիվ հայրենասեր աշխատացեր տղայր դա։ Այս բոլոր գերեզմանները դիտացած մերն են, բոլորն է մերն են։ Անմահացել են մեր բոլոր հերոսները, որտեպ նրանք գիտակցաբար մայեն գնացից, գիտակցական մահը դա անմահություն է։ Ընկերասեր էր ու ուշադ իր ընտանիքի անդամների նկատմամբ, բայց կատակասեր Կարենի համար առաջին տեղում հայրենիքն է եղել, պատմում են հարազատները։ Երեխաներիս համար հոր եղբայր չի եղել, այլ հորից առավել է եղել, շատ լավ մարդ, նվիրաբար եղել է ազգին։ Կարենը պայմանագրային զինծառայության է անցել պատերազմից առաջ։ Պատերազմը սկսվելուն պես մեկնում է մարտի դաշտ։ Թեժ կռիվ է, ինքը դիմում կրեց, ոչ գնա։ Կարենը մի անգամից սպասեցել, որ իրան ինձ կանչեին, ինքը մի անգամից գնաց։ Մինչև իմացա, որ քուրս զանգեց, թե Կարենը գնացել է։ Տեղեկություն չեմ ունեցել, հետը չեմ կապվել, չեմ խոսացել, վախեցել եմ զանգահարեմ։ Մենակ ամեն օր մորկուրիս մեկ բարմամ, լավ եմ ու վերջ։ Վերջին հեռախոսազանգը ընտանիքի անդամների հետ եղել է 2020 թվականի հոկտեմբերի 2-ին, ծննդյան օրը։ Մեկ տարի առաջ, հոկտեմբերի 2-ին իր ծնունդի օրը զանգել ենք, շնորհավորել ենք, դա եղել։ Դրանից հետո իր հետ կապ, այսպես ասած, չի եղել։ Հոկտեմբերի 7-ից էլ ընդհանրապես ձեն ու ձուկ չի եղել, տեղյակ չենք եղել։ Ամսու 14-ին նոր իմացել ենք, որ Կարենը չկա։ Շատ հուշեր կան կապված Կարենի հետ ու շատ բարդ է պատկերացնել, որ իր կյանքը հանուն մեր կյանքերի է, նշում են հարազատները։ Իրեն բացակայությունը բացակա չենք տնում, այսպես ասած, ինքը կա։ Անավարտ գործեր շատ է թողել, պատմում է ընկերս Հետրակ Շահինյանը։ Իր խոսքով Կարենը հոգատար էր նաև ընկերների ու զին ընկերների հանդեպ, փորձում էր ամեն ինչում առաջինը լինել։ Միշտ ինքը ուրախ զվարճ կամ վախցենք չի բողոքի ընդհանրապես ծառայությունից, բոլոր զենքերին տիրապետել է։ Ասենք միա ժամանակ եղել է, որ սաղ զենքերից ինքն է օգտվել, այնտեղ ծառայից ընկերներ ունի, որ չեն օգտվել, չի թողել որ օգտվին, միշտ առաջինն է եղել ինքը ամեն ինչին։ Կարենն ու մյուս հայրենիները ընկան հանուն խաղաղ ներկայի ու ուժեղ ապագայի, թողնելով պատգամ սիրել հայրենիքն ու պահել այն, պահել անգամ կյանքի գնով։